Ես Բելա Գալստյանն եմ, Գալստյանի իմ ամուսնական ազգանունն է, ես զոհվածին ծառայող Սասուն Ավանեսյանի հարազատ քույրն եմ։ Հենց առաջին օրվանից մենք որ եկել ենք, մենք ոչ մի րոպե կանգ չենք առել մեր այս խնդրի լուծմանը հասնելու համար։ Բազմիցս անգամներ դիմել ենք տարբեր կառույցներ, մի կառույցին ոչ թե մի անգամ, այլ մի քանի անգամ։ Ի սկզբանե դիմել ենք Կարմիր խաչին։ Ահագին ժամանակ Կարմիր խաչի հետ կապ պահելուց հետո, բայց զուգահեռ կապի մեջ ենք եղել վարչապետի աշխատակազմի հետ նամակների փոխանցմամբ ու նամակի պատասխան ստանալու վերաբերյալ։ Բացի Կարմիր խաչից դիմել ենք Սիրանուշ Սահակյանի գրասենյակի համապատասխան գործով զբաղվող աշխատակիցների հետ, որ պետքա Եվրոդատարան դիմեր։ Մի քանի անգամ նամակ ենք ուղարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իր աշխատակազմին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ նամակը հասցեագրել է արտաքին գործերի նախարարություն։ Ահագին ժամանակ սպասելուց մեծ ջանքերի արդյունքում ես ստացել եմ ընդամենը մի երկու տողանոց ընդհանուր սենց օդի մեջ մի հատ այնպիսի պատասխան, որ մեզ ընդհանրապես չի վերաբերում, այսինքն այդ հարցը միշտ բարձրաձայնվում է, բայց ոչ մի հստակ պատասխան, ոչ մի գործին նորմալ ընթացտրվող ինչ-որ մի պատասխան չի եղել։ Որից հետո նորից ենք նամակ ուղարկել Նիկոլ Փաշինյանին։ Երկրորդ անգամ Նիկոլ Փաշինյանը նամակը հասցեագրել է ազգային անվտանգություն։ Պարոն Նիկոլ Փաշինյան, մենք հասկանում ենք ամեն ինչ։ Եթե մենք նամակը ուղարկում ենք ձեզ, մենք ակնկալում ենք հստակ պատասխան ձեր կողմից որպես երկրի ղեկավար։ Մենք քաջ գիտակցում ենք, ինչքան էլ որ դուք շեշտում եք, որ ազգային անվտանգության իրավասության շրջանակներում է տվյալ գործը, բայց միաժամանակ նաև մենք հասկանում ենք, որ ոչ մի կառույց չի գործի առանց երկրի ղեկավարի հանձնարարականի կամ որոշման արդյունքում։ Դա չի լինելու։ Մենք դա պարզ հասկանում ենք, գիտակցում ենք։ Ինչի համար է նամակները ուղարկվում։ Մենք ակնկալում ենք հստակ պատասխան Նիկոլ Փաշինյանից։ Մի քանի անգամ մենք պահանջել ենք հանդիպումը, բայց ստացել ենք այնպիսի պատասխան, որ դա հնարավոր չի։ Պարոն Աբազյանի ազգային անվտանգության նախկին տնօրենի ժամանակ գոնե մեզ մի քանի անգամ ընդունում էր։ Խոստացել էին, որ հարցը միշտ մնում է օրակարգում ու առաջնակի որպես խնդիր, բայց երբեք հստակ ժամկետների մասին չեն խոստացել։ Իսկ նորանշանակ Անդրանիկ Սիմոնյանի հետ էլի նամակ ուղարկել ենք, պահանջել ենք հանդիպում հարազատների հետ։ Մենք նամակի պատասխան որպես այդպեսին ստացել ենք, որ գրաֆիկի խիստ ծանրաբեռնվածության հետևանքով չենք կարողանում կազմակերպենք այդ հանդիպումը, առաջին իսկ հնարավորության դեպքում կկազմակերպենք հանդիպումը։ 2 տարուց ավել է արդեն, մենք սպասել ենք, մենք համբերատար, հանդուրժել ենք, սպասել ենք, գիտակցելով, հասկանալով, խնդրի ամեն ինչը, մի խոսքով, երկրի վիճակը, այս ամեն ինչը, բայց էլ արդեն համբերելու տեղ չկա։ Մենք նույնիսկ մեր վերջին նամակի մեջ շեշտել ենք, եթե հնարավոր չի պետության շրջանակներում այս գործին, այս հարցին լուծում տրվի, մենք որպես հարազատներ պատրաստ ենք հասնել հակարի անցակետ։ Գոնե մեր անխոչնդոտ հակարի հասնելը ապահովի, չենք ասում մեր անվտանգությունը ապահովի, այսինքն մեզ ոնց որ կառավարության շենքի դեմն են համապատասխան աշխատակիցները խոչընդոտում են, չեն թույլատրում առաջ անցնենք։ Դիմել եք նաև Վահագն Խաչատուրյանին, որովհետև ինքը Ալիևին շնորհակալություն էր հայտնում, դիմել եք նրան, որ զբաղվի այս հումանիտար հարցով։ Ոչ, չենք դիմել, որովհետև մենք դիմել ենք Նիկոլ Փաշինյանին, գիտակցելով, որ երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է, ամեն ինչ, ամեն մի կառույց, ես նորից եմ շեշտում, գործում է իր որևիցե որոշմամբ եւ հանձնարարականով։ Հնարավոր չի ոչ մի կառույց ինքնագլուխ ինչ-որ մի գործին կամ ընթացք տա կամ առավել ևս հարցին լուծում տա։ Իսկ ձեզ համար հասկանալի էր ինչու է շնորհակալություն հայտնում Ալիևին։ Այսքան մեր կորուստներից հասկանում ենք, տեսել ենք, ամեն ինչից տեղյակ ենք, ուղղակի ամեն ինչ չենք մանրամասնում, էլի եմ ասում, մենք ակնկալում ենք մեր պատասխանն ու մեր հարցի, մեր խնդրի լուծումը Նիկոլ Փաշինյանից, քանի որ ինքը երկրի ղեկավարն է։